Առաջին դրատվականի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի կեսօր։ Բաժանորդագրվեք առաջին դրատվականի YouTube-յան եւ Facebook-յան անալիքներին, դարձեք մեր 100,000-ավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Euronews հեռուստաընկերությանը, նշել, թե խաղաղություն ոչ միայն կարող է, այլև պետք է լինի, բայց որպեսզի դա տեղի ունենա, նաև կարևոր է, որ միջազգային հանրությունը շատ որոշակի նյուանսներից տեղյակ լինի, որպեսզի հասկանալի լինի, իսկ ինչու առաջընթացը բավարար տեմպով չէ, նշել է վարչապետը։ Խաղաղություն ոչ միայն կարող է, այլ պետք է լինի, որ եւ դա է իմ մտածումը եւ դա է իմ համոզմունքը եւ հավատը, բայց որպեսզի սա տեղի ունենա, նաեւ կարեւոր է, որ միջազգային հանրությունը շատ որոշակի նյուանսներից տեղյակ լինի, որպեսզի հասկանալի լինի, իսկ ինչու առաջընթացը բավարար տեմպով չէ։ Ես կարող եմ սկսել նախավերջի բրյուսելյան մեր հանդիպումից, երբ որ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի ներկայությամբ մենք Ադրբեջանի նախագահի հետ պայմանավորվեցինք, որ ձեռք բերեցինք պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են միմյանց 29,800, դա Հայաստանի դեպքում, եւ 86,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, եւ որից հետո Շարլ Միշելը հանդես եկավ համապատասխան հայտարարությամբ, որից հետո երբ Հայաստանի լրագրողները ինձ հարցրին դրա մասին, ես հրապարակային հաստատեցի այդ փաստը, մինչև այս պահը Ադրբեջանի նախագահ հրապարակային չի հաստատել այդ պայմանավորվածությունը, ճիշտը չի էլ հերքել, եւ սա մի նրբություն է, որը որոշակի լրացուցիչ վստահության պակաս է ստեղծում, եւ նաեւ մենք պայմանավորվածություն ունենք, որ Բաքվի եւ Ստեփանակերտի միջև, դա Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքն է, հիմնական քաղաքը, պետք է տեղի ունենա երկխոսություն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության մասին միջազգային մեխանիզմի շրջանակներում, եւ այդ երկխոսությունը նույնպես մինչեւ այս պահը տեղի չի ունեցել, բայց մենք պետք է հետեւողականորեն աշխատել։ Ոչ մեկ չի խոստացել, որ հեշտ է լինելու խաղաղության հասնելը, եթե հեշտ լինել, վաղուց հաստատված կլիներ խաղաղություն։ Փաշինյանը նաև անդրադարձել է Ռուսաստանի ներկայությանը տարածաշրջանում, միաժամանակ նկատել, թե Ուկրաինայի իրադարձությունների բերումով ոչ միայն Ռուսաստանի, այլև մյուս աշխարհաքաղաքական խաղացողների ուշադրությունը մեր տարածաշրջանի նկատմամբ նվազում է։ Ռուսաստանը այստեղ մեր ռեգիոնում ներկա է, ներկա է Լեռնային Ղարաբաղում, ներկա է Հայաստանի Հանրապետությունում, բայց ներկա է նաև Եվրամիությունը, որը նոր գործոն է, Եվրամիության քաղաքացիական առաքելությունը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին։ Իհարկե առաքելությունը պետք է լիներ երկու կողմից, որովհետեւ ի սկզբանե այդպիսին էր պայմանավորվածությունը, որը ձեռք բերվեց Պրահայում 2022 թվականի հոկտեմբերի 6-ին քառակողմ հայտարարության ընթացքում։ Ամեն դեպս այդ ժամանակ էր, որ առաջին անգամ Եվրամիության առաքելությունը եկավ մեր տարածություն, մեր տարածաշրջան, եւ ի սկզբանե պայմանավորվածությունը կարծես թե կար համաձայնություն, որ պետք է երկու կողմից սահմանի ներկա գտնվեն Եվրամիության առաքելության ներկայացուցիչները, բայց ինչ պատճառներով հանդացած Ադրբեջանը կարծես թե դրանից հրաժարվեց։ Վարչապետը պատասխանել է նաև Ադրբեջանի հերքումներին, թե Լաչինի ճանապարհը փակ է։ Ըստ վարչապետի, Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ է, մենք այնտեղ սովի իրական վտանգի առաջ ենք կանգնած։ Ես խոսում եմ այն փաստաթղթի մասին, որը ես ստորագրել եմ եւ որը ունի միջազգային փաստաթղթի կարգավիճակ։ Այնտեղ շատ հստակ գրված է, որ Լաչինի միջանցքը, որը գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո եւ որը ոչ թե զուտ ճանապարհ է, այլ 5 կիլոմետր լայնությամբ տարածություն, պետք է
դուրս լինի Ադրբեջանի վերահսկողությունից, եւ որը պետք է ապահովի կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ։ Սկզբունքորեն գիտեք, կներեք մի քիչ աբսուրդ բան ասեմ, բայց լուսնից դեպի Լեռնային Ղարաբաղ էլ ճանապարհը բաց է։ Ոչ մի անցագրեմ, բայց ես չեմ կարող խոսել ինձ անհայտ ինստիտուցիաների մասին, թե դա ինչ ճանապարհ է, Մարսից, լուսնից, չգիտեմ, ես խոսում եմ նրա մասին, ինչը փաստաթղթավորված հասկացություն է։ Հիմա ճանապարհը փակ է, եթե որևէ մեկ կասկածում է, դուք կարող եք հենց հիմա գնալ եւ փորձել գնալ դեպի Լեռնային Ղարաբաղ։ Իմիջայլոց Հայաստանի կառավարությունը որոշում է 3 Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն հայտարարեց արդեն, որ ինքը չունի հնարավորություն Լաչինի միջանցքի փակ լինելու բերումով հումանիտար օգնություն հասնել Լեռնային Ղարաբաղ։ Սա ինչ նշանակում է։ Սա նշանակում է, նախ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն պաշտոնապես հայտարարում է Լեռնային Ղարաբաղ հումանիտար օգնություն հասնելու անհրաժեշտությունը, հակառակ դեպքում չէր ասի, որ ես չեմ կարող օգնություն, եւ երկրորդը արձանագրում է, որ ինքը դա չի կարողանել, եւ երրորդը չի կարողանել Լաչինի միջանցքի փակ լինելու պատճառով, եւ որին հետեւես նաեւ, եթե չեմ սխալվում, Freedom House միջազգային կազմակերպության արձագանքը կոչով, որ պետք է ապահովել հումանիտար բեռների հասանելիությունը Լեռնային Ղարաբաղ։ Եվրոնյուզին հարցազրույց է տվել նաև Ադրբեջանի նախագահը, շարունակել է հերքել Լաչինի միջանցքի ու Արցախի շրջափակման փաստը։ Ըստ Ալիևի, ապրիլի 23-ին Լաչինի միջանցքում անցակետի տեղադրումից հետո մարդիկ անխոչնդոտ անցել են։ Նա մեղադրել է Հայաստանին ու Կարմիր Խաչին սադրանքների մեջ։ Ադրբեջանի նախագահը նշել է, թե տարածքային պահանջներ չունեն Հայաստանից, սակայն այդպես էլ չի հայտարարել, որ Բաքուն ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Если Армения хочет мира, мы его достигнем, потому что у нас нет никаких территориальных претензий к Армении, и мы не хотим, чтобы у них были к нам территориальные претензии. Я имею в виду, что люди, которые живут в Карабахе, на территории, которая сейчас временно контролируется российскими миротворцами, находятся в Азербайджане. Им предстоит выбор – оставаться здесь жить в качестве наших граждан и этнического меньшинства, знаете, у нас их много, или уехать. Արցախի արտգործնախարարությունը նպատակահարմար չի համարում մեկնաբանություն տալ Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների առանձին հանդիպումների մասով, որոնք չեն կայացել ոչ Արցախի մեղքով։ Միևնույն ժամանակ ԱԳՆ-ից Արմենպրեսին հայտնել են, թե Արցախի իշխանությունները միշտ պատրաստ են քննարկելու Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև հանդիպումների կազմակերպման վերաբերյալ ողջամիտ առաջարկներ եւ պարբերաբար հանդես են գալիս միջնորդների մասնակցությամբ նման հանդիպումների կազմակերպման նախաձեռնություններով։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը պետքարտուղարությունում կայացած ճեպազրույցի ընթացքում հրաժարվել է որևէ մանրամասներ տրամադրել Կովկասի բանակցությունների հարցով պետքարտուղարության ավագ խորհրդական Լուիս Բոնոյի հարավային Կովկաս կատարվելի կայցի մասին։ Ինչպես մշտապես նշել ենք, հավատացած ենք, որ հնարավոր է հասնել խաղաղության համաձայնագրին։ Ահա թե ինչու ենք շարունակում ներգրավել Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների հետ, ինչպես մեր գերատեսչության ամենաբարձր, այնպես էլ ավելի ցածր մակարդակներում, կոչանելով նրանց գնալ բարդ փողզիչումների, որոնք անդրաժեշտ են լիարժեք խաղաղության համաձայնագրին հասնելու համար, կրկին ասել է Միլլերը։ Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների առաջին վարչության տնօրեն Միքայել Աղասանդյանը հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ամենաբարդերից է եւ ունի խոր պատմական արմատներ։ Կայուն կարգավորման միակ ճանապարհը հայ-ադրբեջանական հարաբերությունների հետևողական կարգավորումն է բանակցությունների հիման վրա, կողմերի փոխադարձ հարգանքը, նրանց պատրաստակամությունը, փողզիչումների գնալ, պատասխանատու որոշումներ կայացնել եւ դրանք իրականացնել։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ռոխսզրույց է ունեցել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի նախագահ Միլյանա Սպոլյարիչ Էգերի հետ, նշել, թե Ադրբեջանի սահմանային ծառայության կողմից Վագիվ Խաչատրյանի առևանգումը նենգ եւ անընդունելի արարք է ընդդեմ միջազգային հումանիտար իրավունքի նորմերի եւ միտված Լեռնային Ղարաբաղի ժողովրդի էթնիկ զտմանը։ Նախարարը դատապարտելի է համարել Ադրբեջանի կողմից Կարմիր Խաչի հումանիտար գործունեությունը խանգարելուն եւ հեղինակազրկելուն ուղված փորձերը։
Чехия Хаястан парламентакан хамби гекавар Марек Бендан твиттериан эджум грелете лернай Гарабагум антанели иравичак етери бинак чутиан хамар. Андражештуционка туйтал мартасиракан окнутиан азад евам ватанк тегашарже Хаястани дзевир хосутион скасел мичазгаин макардаков лачини мичански шерджапакман харцелуцелу хамар нашелена. Ադրբեջանի պետական սահմանապահ-ծառայության զինծառայողները երեք ձերբակալել են 61-ամյա Ռաշիդ Բեգլարյանին։ Արցախի տեղեկատվական շտաբի փոխանցմամբ Շուշիի բնակիչ Ռաշիդ Բեգլարյանը պատերազմի հետևանքով տեղահանվել է, իսկ վերջին օրերին գտնվում էր Շուշիի շրջանի հին Շենգյուղում։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունից էլ հայտնել են, որ Բեգլարյանը ոգելից խմիչքի ազդեցության տակ դուրս է եկել գյուղից, մոլորվել և հայտնվել Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքում ու ձերբակալվել։ Արցախի գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հայտարել է, թե շրջանառվող տեղեկություններն այն մասին, թե իբր հաց չի լինելու, իրականությանը չեն համապատասխանում։ Նշվում է, որ տեղումների պատճառով ցորենի բարձր խոնավությամբ պայմանավորված ալյուրի արտադրման գործընթացը ընթանում է դանդաղ ու զուգորդվում է չորացման հավելյալ աշխատանքներով։ Այդ պատճառով առաջիկա 2-3 օրերին որոշակիորեն կրճատվելու է հացի արտադրանքի ծավալը։ Հումանիտար բեռով բեռնատարներն արդեն 7-րդ օրն է գտնվում են Հակարիի կամրջի մոտ։ Արցախում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը հայտնել է, թե այս պահին փոփոխություններ չկան, միևնույն ժամանակ նկատվում է միջազգային հանրության կողմից իրավիճակի հետ կապված մտահոգությունների և ուշադրության զգալի աճ։ Լոս Անջելես, Երևան ուղիղ չվերթների կազմակերպումը հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման նոր խթան կհանդիսանա։ Կալիֆոռնիայի սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն այդ մասին ասել է Ամերիկայի ձայնի հետ զրույցում։ Լոս Անջելես, Երևան ուղիղ չվերթների կազմակերպումը երկար տարիներ դիտարկվել է որպես առաջնահերթություն, ինչպես ուղևորափոխադրումների, այնպես էլ բեռնափոխադրումների կազմակերպման տեսանկյունից։ Վերջերս այդ առումով կայացած լուսումներն իրականացվել է Կալիֆոռնիայի, Հայաստանի և Արցախի փոխադարձ առևտրի, արվեստի և մշակութային փոխանակման հարցերով հանձնաժողովում սենատոր Էնթոնի Պորտանտինոյի նախագահությամբ։ Մենք կարևոր քննարկում ունեցանք այն մասին, թե ինչպես է հնարավոր Կալիֆոռնիայի և Հայաստանի միջև բարելավել առևտրային և տեխնոլոգիական փոխանակումները։ Քննարկվեցին Լոս Անջելես, Հայաստան ուղիղ թռիչքների անհրաժեշտությունը, պայմանավորված այստեղ բնակվող մեծ հայկական համայնքի առկայությամբ։ Հատկապես այսօր, երբ որոշ ավիաընկերություններ, ինչպիսին է օրինակ Aeroflot-ը, դադարեցրել են գործունեությունը, նման չվերթների իրականացումը խիստ կարևոր է։ Լոս Անջելեսի գործարար շրջանակներում մեծ հետաքրքրություն և շահագրգռվածություն կա, չափազանց կարևոր այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար։ Ամերիկյան կողմը ևս հետաքրքրված է։ Այժմ խորքային ուսումնասիրություններ և քննարկումներ են իրականացվում դաշտը ամբողջությամբ հասկանալու համար։ Մեկ բան հստակ է, որ Լոս Անջելես, Երևան ուղիղ չվերթների կազմակերպումը երկուստեք շահավետ կարող է լինել։ I chair a committee on California-Armenian-Artsakh trade, art and cultural exchange. Ամերիկահայ համայնքը Հայաստանի հետ այս կերպ կապելը կնպաստի թե Լոս Անջելեսում և թե Հայաստանում զբոսաշրջության զարգացմանն ու բիզնես հնարավորությունների ընդլայնմանը, ընդգծում է սենատորը։ Կալիֆոռնիայի սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն Ղարաբաղյան պատերազմից հետո Միացյալ Նահանգներից միակ պետական պաշտոնյան է, որ այցելել է առաջնագիծ։ Նախիստ մտահոգված է ներկայում սահմանային իրավիճակով, ինչը բացասաբար է անդրադառնում նաև Կալիֆոռնիա-Հայաստան տնտեսական կապերի և համատեղ իրականացվող ծրագրերի վրա։ Փակ սահմանային լարված իրավիճակը հատկապես բացասաբար է անդրադառնում համատեղ իրականացվող գյուղատնտեսական ծրագրերի վրա։ Կալիֆոռնիայից գյուղատնտեսական մասնակիցները չեն կարողանում այցելել Արցախ։ Տարածաշրջանում ներկայում ստեղծված իրավիճակը խիստ մտահոգիչ է։ Այն մարդկային իրավունքների կոպտագույն խախտում է։ Մարդիկ սովի են մատնված, օգնության կարիք ունեն, օգնություն հնարավոր չի հասցնել նրանց փակ սահմանների պատճառով։
Ազգային ժողովի 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովում շարունակվում է անազատության մեջ գտնվող պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի հարցաքննությունը։ Նախորդին նա պատասխանել է հանձնաժողովի անդամների հարցերին դռնբաց, իսկ այսօր հանձնաժողովն անցել է դռնփակ ռեժիմի։ Հայաստան խմբակցության պատգամավորները հայտնել են, թե ևս մեկ սփյուռքահայի Միացյալ Նահանգների քաղաքացի Արենի Մարկոսյանին արդեն 12 ժամից ավելի չեն թույլատրում մուտք գործել Հայաստան։ Նա Հայաստան է ժամանել Լիբանանից, պատրաստվում է նստացույց անել օդանավակայանում։ Գլխավոր դատախազությունը մտադիր է հարցաքննել նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանին օֆշորային սկանդալի հետ կապված։ Այս գործով Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը կրկին մեղադրյալ է։ Նրա սանիկը գործարար Աշոտ Սուքյասյանը հետախուզվում է։ Կճոյանը մեղադրվում է $10 million նվանալու սխեմայում։ Սիրիայի քաղաքացին Ապորինի հատել է հայ-թուրքական սահմանը։ Ազգային անվտանգության ծառայության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել հուլիսի 20-ին Մարկարա սահմանապահ ուղեկալի հատվածում։ Դեպքի առնչությամբ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Սահմանախախտը Թուրքիայից Հայաստան անցնելու փորձի ժամանակ ձերբակալվել է։ Եվ հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ՀՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են առավելագույնը 385, վաճառում 391 դրամով, 1 եվրոյի արքը 424, վաճառքը 436 դրամ է, ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 17 լումայով, վաճառում 4 դրամ 50 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, թե հատուկ տեխնիկայով հայտնաբերել ու արգրավել են Հայաստանի Զլաչինի ուղությամբ թռչող կվադրոկոպտեր։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը դեռ չի արձագանքել Բաքվի պնդումներին։ Ադրբեջանի քաղբանտարկյալների ազատության միությունը հրապարակել է թարմացված ցուցակ, որում ներառված է 204 անձ։ Իրավապաշտպան կառույցի նախորդ ցուցակը հրապարակվել էր ապրիլի 20-ին, որում ներառված էր 182 անուն։ Նոր քաղբանտարկյալների թվում են ընդդիմադիր քաղաքական գործիչ, Ադրբեջանի ժողովրդավարություն եւ բարեկեցություն կուսակցության նախագահ Գուբատ Իբադողլուն, նախկին պատգամավոր Նազիմ Բեյդեմիրլին, Ադրբեջանի ժողովրդական ճակատ կուսակցության անդամ Էլխան Ալիևը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը մտահոգված է իր առողջական խնդիրներով եւ նախաձեռնել է կրտսեր որդուն Նեջմեթին Բիլալ Էրդողանին վերապատրաստելու պլաններ իրեն փոխարինելու համար։ Նորդիկ մոնիտորի հետաքննող լրագրող Աբդուլլա Բոսկուրտի հրապարակման համաձայն Էրդողանը ձգտում է ստեղծել դինաստիա ապամոնտաժելով ժողովրդավարական ինստիտուտները, թույլ ընդդիմության եւ հարյուրավոր միլիարդ դոլարներ գնահատվող ընտանեկան հսկայական կարողություն կուտակելու ֆոնին։ Թուրքիայի Իզմիր նահանգում զինված անձը հարձակվել է Շվեդիայի պատվո հյուպատոսության վրա, 1 մարդ ծանր վիրավորվել է։ Հարձակման հետևանքով վիրավորված Թուրքիայի քաղաքացին տեղափոխվել է հիվանդանոց։ Իրանում աննախադեպ շոկերի պատճառով օգոստոսի 2-ից 3-ը հայտարարվել են հանգստյան օրեր։ Կառավարությունը տարեց քաղաքացիներին եւ առողջական խնդիրներ ունեցողներին խորհուրդ է տալիս առաջիկա օրերին զերծ մնալ փողոց դուրս գալուց։ Բուժհաստատությունները կաշխատեն արտակարգ ռեժիմով։ Վերջին մի քանի օրվա ընթացքում Իրանի հարավային շրջանների բնակավայրերում մոտի ռեկորդային բարձր ջերմաստիճան է գրանցվել։ Ավված քաղաքում ջերմաստիճանը հասել է 51 աստիճանի։ Միացյալ Նահանգների անվտանգության նկատառումներից ելնելով Հունգարիայի քաղաքացիների համար չեղարկում է առանց վիզայի ճամփորդությունը Միացյալ Նահանգների տարածք ու սահմանափակում վիզայի տրամադրման կարգը։ Բուդապեշտում դեսպանության հայտարարությունում նշված է, որ Հունգարիան 2011-ից 20 թվականների ընթացքում հարևան երկրներում բնակվող շուրջ 1 միլիոն էթնիկ հունգարացիների քաղաքացիություն է շնորել, անվտանգության առումով չստուգելով նրանց ինքնությունը։ Միջազգային տիեզերակայանի ամերիկյան հատվածում էլեկտրամատակարարման համակարգում խափանում է եղել NASA-ի փոխանցմամբ, խափանման պատճառով տիեզերակայանի աշխատակիցների մոտ երկրի հետ կապի խնդիր է առաջացել, կայանի անձնակազմին ոչինչ չի սպառնում։ Բելարուսի նախագահը հայտարարել է, որ մտադիր է երկրում գտնվող Վագների մարտիկներին թողնել բելարուսական բանակում պայմանագրային ծառայության։ Ալեքսանդր Լուկաշենկոն ասել է, թե Բելարուսում Վագների մարտիկներին տեղակայել իր նախաձեռնությունն էր եւ ուզում է նրանց թողնել երկրի զինված ուժերում։
Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը մեկնաբանել է վերջին օրերին Մոսկվայի վրա անօթաչու սարքերի հարձակումների հաճախականությունը։ Մոսկվան արագ ընտելանում է լիարժեք պատերազմին, որը շուտով վերջնականապես կտեղափոխվի պատերազմի հեղինակների տարածք, նրանցից գանձելու նրանց բոլոր պարտքերը։ Այն ամենը, ինչ տեղի կունենա հետո Ռուսաստանում, օբյեկտիվ պատմական գործընթաց է, ասել է նա։ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Աննա Մալյարը հայտնել է, թե ռուսական զորքերը համառորեն փորձում են կանգնեցնել ուկրաինական հարձակումը Բախմուտի ուղությամբ։ Ըստ փոխնախարարի, ուկրաինական զորքերը զգույշ են գործում, առաջխաղացումը դանդաղ է ընթանում։ Օգոստոսի 2-ի գիշերը Ռուսաստանը դարձյալ իրանական շահիդ անօթաչուներով հարձակվել է Կիևի և Օդեսայի վրա։ Մայրաքաղաքում պայթյուններ են հնչել, Կիևի իշխանությունները հայտնում են, որ մայրաքաղաք թռչող բոլոր կամիկաձե անօթաչուները խոցվել են Կիևի բնակիչների մեջ, զոհեր և վիրավորներ չկան։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 247,200 ռուս զինվորի։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում էիք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր ընթացքին առայժմ։